خلاصی همان خلاصی گیو خلاصی بنکیچ های چاپونا کانگورت اکتیم شیراگی مارزوم نور نخا گیت زیرا کانات فوم وری شرجانا کوما خوریان همان کی مارماشن بنکاوایرون کاروت فلوه های استانوم کاناچ تکنولوژیا نری آرچین کرتاکان کنترونه تراغیر سوشالکان یف کرتاکان باادری چیز باتی نباتا کنی نپاستل ما کوره کو هما کارکی زیوا ورمان یف ختان الز بوسا شرجوچونه هوشاگیر گیومرو تگکات و کان تکنولوژیا نری کنترونوم استوراگرول Շիրակի մարզի և հատկապես Ախուրյան համայնքի երիտասարդները կանայք Լեռնային Ղարաբաղից բռնի ուժով տեղահանված և Շիրակի մարզում քննարկություն հաստատած մեր քույրերն ու եղբայրները, մեր հարազատները, միայնակ մայրերը միացնող, որոնք ստիպած են միայնակ այս իրակել իրենց երեխաներին և ունեն աշխատանքի տարիք, կկարողանան մեր մասնակիցների օգնությամբ ստանալ անվճար այնպիսի տեխնոլոգիական գիտելիքներ, որոնց հիմքում հենց Արևային վահանակներ հոսանքի եւ այդ ծառայությունների խելացի կառավարման համակարգեր տեղադրելով մտադիր են մեծացնել տեխնոլոգիական եւ էկոզբոսաշրջությանը խթանող կացարանների թիվը։ Դրամաշնորային ծրագիրը պիլոտային է։ Սա իսկապես կարևոր համատեղ ծրագիր է, որի նպատակն է բարելավել ու հասանելի դարձնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, կրթական պայմանների զարգացմանը նպաստելով ապահովել ծառայությունների մատչելիություն և հասանելիություն մարմաշեն համայնքում և ամբողջ Շիրակի մարզում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի համոզմամբ ապակենտրոնացում և համաչափ զարգացում ապահովելու համար կրթական էկոլոգիական ծրագրերը պետք է դուրս գան մայրաքաղաքից և մտնեն փոքր համայնքներ։ Ցանկացած նմանատիպ նորարարական ծրագիր, որը որ կնպաստի համայնքների հեռավոր ուրեմն գյուղերի խոշորացված համայնքները ներառող տարբեր բնակավայրերի զարգացմանը կառավարությունը միայն ուրախությամբ աջակցում է ցանկացած նմանատիպ նախաձեռնությունների։ Եթե պիլոտային ծրագիրն արդյունավետ լինի, հաջողված փորձը կկիրառվի նաև մյուս մարզերում ու համայնքներում։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։